Հաջորդ շաբաթ մեկնարկող ազգային ժողովի նիստում падգամավորները Եվրասիական տնտեսական միությանը վերաբերող միանգամից երկու նախագիծ կքննարկեն։ Այսօր այդ նախագծերը դրական եզրակացություն ստացան տարածաշրջանային և Եվրասիական ինտեգրման հարցերի հանձնաժողովում։ Օրինագծերից մեկով մաքսատուրքերի հնգամյա արտոնությունները, որ 2015 թվականից գործում էին Հայաստանի և Ղրղստանի համար և ավարտվել էին այս տարվա հունվարի 1-ին, կերկարաձգվեն ևս 1 տարով։ Մաքսատուրքի արտոնություններից դուրս են մնում ավտոմեքենաները, սակայն բացի տրանսպորտային միջոցներից 600-ից ավելի հիմնական ապրանքների մաքսատուրքերը կնվազեն։ Մոտ 647 ապրանքներ են, կարակ, միս, տարբեր ապրանքներ սննդային, հա, ասենք կարևոր ապրանքներ, որոնք որ ինչպես նաև այստեղ հնչեց գործադիրի ներկայացուցիչ կողմից, մոտ 30 միլիոն դոլարի խնայողություն կբերի 1 տարվա ընթացքում մեր ժողովրդին, սա 1 գնաճի վրա կունենա որոշակի ազդեցություն, տարբեր թվեր կա, սկսած 0.5%-ից մինչև 3%։ Այսինքն գնաճը կմեղմ։ Հա, որտեվ արտոնություններով ես դու ներկրելու երրորդ երկրներից, դա նշանակում է գնի վրա մաքսատուրքը անպայման ազդելու է։ Հայաստանին ԵՏՄ ընդհանուր մաքսային կացայից հասնող գումարը, որ 1.11%-ից բարձրացել և հասել է 1.22%-ի, կպահպանվի։ Մեր ընդհանուր կացայից օգտվելու դրույքաչափը չի փոփոխվում, այսինքն նախկինում եղել է 1.11%, ընդհանուր կացայի դրույքաչափից այդ մաքսային, որտեղ որ հավաքվել է, և Հայաստանին տրվել է քիչ, որովհետև մենք ունեցել ենք արտոնյալ ժամանակահատված, սակայն նախորդ տարվանից, երբ արդեն մոտենում էր մեր այդ արտոնյալ ժամանակահատվածի ավարտը, մեր դրույքաչափը դարձել է 1.22, և այս որոշումը, որը որ մենք ընդունում ենք և 1 տարի երկարացնում ենք, դա չի ազդում մեր այդ դրույքաչափի վրա, այսինքն Հայաստանի բյուջե ԵԱՏՄ ընդհանուր մաքսային այդ կացայից կշարունակի վերադառնալ 1.22%-ը։ Փոփոխությունները առաջարկվել են դեռ 2019 թվականի դեկտեմբերին Սանկտ-Պետերբուրգում ԵԱՏՄ երկրների ղեկավարների հանդիպման ժամանակ։ Դրանք հաստատվելու դեպքում ավելի ցածր մաքսատուրքերը կհաշվարկվեն այս տարվա հունվարի 1-ից, այսինքն այն գործարարների համար, որ հունվարից ավելի բարձր մաքսատուրք են վճարել, վերահաշվարկ կիրականացվի։ Ուժի մեջ մտնելուց հետո իրանք տարածվելու են հունվարի 1-ից ծագած իրավահարաբերությունների վրա, այս պահին մենք շարունակում ենք մեր ներքին քննարկումները, որ հասկանանք ինչպիսի մեխանիզմ պետք է կիրառենք հունվարի 1-ից մինչև, այսինքն այս պահը, հնարավոր այս ապրանքատեսակների մասով ներմուծումները երրորդ երկրներից այդ տարբերությունները հասկանալու և մեխանիզմները հասկանալու։ Կորոնավիրուսի համավարակի պայմաններում որոշում էր կայացվել 3-ից 6 ամսով զրոյացնել դեղամիջոցների և առաջին անհրաժեշտության որոշ ապրանքների մաքսատուրքեր, համաձայնագրում առաջարկվող փոփոխությունները զրոյացման վրա չեն ազդում։ Համավարակի, այսինքն դեմ պայքարի շրջանակներում այդ մաքսատուրքերը զրոյացվել են, զրո են դառել, և պարենային ապահովվածության և գյուղատնտեսական նշանակության որոշ ապրանքների մասով 3 ամիս ժամկետով են զրոյացվել ներմուծման մաքսատուրքերը երրորդ երկրներից, և իհարկե այս պահին շարունակում են քննարկումները արդեն post COVID ինչպիսի զարգացումներ կարող են լինել և տնտեսության աշխուժացման համար և նաև օժանդակության ձևաչափով։ Մեկ այլ նախագծով առաջարկվում է Եվրասիական տնտեսական միության ողջ տարածքում ապրանքների հետագծելիության մեխանիզմ ներդնել, այսինքն էլեկտրոնային եղանակով հետևել բեռների տեղաշարժին, վերահսկել գործընթացը։ Սա թույլ կտա ժամանակ խնայել սահմանին։ Հայաստանը այս մեխանիզմը ներդնելուն ամենապատրաստ երկիրն է, մյուսները ավելի շատ աշխատանք ունեն անելու, ու դեռևս հայտնի չէ, թե քանի տարի անց հայկական բեռնատարները կարող են էլեկտրոնային կապարակընկմամբ առանց հավելյալ ստուգումների և սահմանին օրեր կորցնելու հասնել նախանշված վայրեր։ Ստեղ պետք է երաշխիքներ լինի, որովհետև էլեկտրոնային կապարակընկվում է, ասենք տվյալ մեր երկրից դուրս եկավ, ինքը միջևերջ պիգնա առանց բացելու անկախ ամեն ինչից։ Այս նախագծերը կքննարկվեն մայիսի 26-ից մեկնարկող ազգային ժողովի լիագումար նիստի ընթացքում։